Ողջույն բոլորին, այսօր լուսնային 12-րդ օրն է, որը սկսվում է հունվարի 22-ին ժամը 13:32 րոպեից մինչև հունվարի 23-ը ժամը 14:22 րոպե։ Օրվա խորհրդանիշն է՝ սիրտը և գավաթը։ Այսօր ամեն պարագայում պետք է զսպեք ձեր էմոցիաները և կրքերը, խուսափեք վեճերից և վերահսկեք ձեր մտքերը։ Եղեք ընկերասեր և սիրալիր բոլորի հետ։ Այսօր աղոթքի օրն է, Աստծո հանդեպ սիրո օրը։ Անկեղծ աղոթքները ոչ միայն կլսվեն, այլ նաև կկատարվեն։ Նվեր տվեք, աշխատեք ուրախություն և հույս սերմանել մարդկանց սրտերում։ Ոմանք կարոտ կզգան։ Այսօր իր մեջ պարունակում է զգացմունքներ, հարգանք և անկեղծություն։ Խնդրեք և ձեզ ամեն ինչ կտրվի։ Ձեր ներսում մի պահեք չարություն և վրդովմունք։ Մի լացեք։ Մարդիկ, ովքեր հոգեպես զարգացած չեն, կսկսեն քննադատել բոլորին։ Ըստ իրենց ամեն ինչ չէ, որ իրենց համապատասխանում է, և կգան այն եզրակացության, որ մարդիկ պարզապես արժանի չեն իրենց սիրուն։ Պետք է հասկանալ, որ իդեալական սերը պետք է պահպանել, դա հենց այնպես չի տրվում։ Բարեգործություն արեք, օգնեք ձեր հարևաններին և ովքեր օգնության կարիք ունեն։ Եղեք անկեղծ այսօր և իհարկե շատ բարի։ Մի նախանձեք ուրիշներին, դուք ունեք ձեր կյանքը և ձեր սեփական ուղիներն այս կյանքում։ Եղեք երջանիկ նրանով, ինչ ունեք, և ոչ մի դեպքում մի դրսևորեք զայրույթ և ատելություն։ Պարգևեք ուրախություն։ Եվ հասկացեք, որ հարկավոր չէ խաղալ սոցիալական դերեր։ Դրանք ընդամենը խաղ են և դիմակ, միայն պետք է հանել և ապրել ավելի հանգիստ։ Եվ այդ ժամանակ ձեր կյանքը կլցվի լույսով և սիրով։ Եթե այս լուսնային օրը կարողանաք պահպանել այն խաղաղ, հանգիստ, երանելի վիճակը, ապա դուք անսպասելի երջանկություն կգտնեք։ Օրվա ընթացքում սահմանափակեք ձեր սնունդը, ավելի շատ հեղուկ օգտագործեք, ինչպես նաև կարող եք զբաղվել սպորտով, բայց ձեզ շատ մի ծանրաբեռնեք։ Սիրտն ու նյարդերն այսօր շատ խոցելի են։ Հղիություն. 12-րդ լուսնային օրը բեղնավորված երեխաները կամ դժգոհ են լինում, կամ մշտապես անցնում են փորձությունների միջով, որոնք իրենց բաժին է հասնում և դրանով են մաքրվում։ Այս երեխաները ուժեղ ինտուիցիա կունենան, նրանք կարող են բուժիչ կարողություններ ունենալ։ Եթե որոշել եք այսօր հղիանալ, ապա ոչ մի դեպքում մի արտասվեք։ Իսկ 12-րդ լուսնային օրը ծնվում են մարդիկ, որոնց հոգին ուղված է մարդկանց օգնելուն։ Նրանք ողորմած են, խաղաղասեր, ամաչկոտ և հմայիչ։ Այսօրը ծնված մարդը միշտ պատրաստ է օգնել, կարեկցանք ցուցաբերել։ Նա կոնֆլիկտային չէ, հազվադեպ է վատը լինում, ամեն խնդիր փորձում է լուծել խաղաղ ճանապարով։ Շփվում է տիեզերական ուժի հետ և ստանում է իմաստություն։ Նրանք կարող են բուժել մարդկանց իրենց էներգիայով։ 12-րդ օրը ծնված մարդու կոչումը դա ուրիշների տառապանքը թեթևացնելն է։ Այսօր շատ ալկոհոլը, ինչպես նաև նիկոտինը, անուղելի վնաս կհասցնեն ձեր օրգանիզմին։ Այսօրը նաև հակացուցված է ձու և ձուկ ուտել։ Ծանրվածք, եթե այսօր չկտրեք ձեր մազերը, իրենք դեռ երկար կմնեն այդ տեսքին։ Եթե ցանկանում եք առողջություն և շատ էներգիա ունենալ, կարող եք մի փոքր կտրել, բայց առավոտյան։ Օգտագործեք վիտամին Ե, ցանկացած քսուկների մեջ։ Եղունգներն աշխատեք այսօր չկտրել, կարող եք միայն խնամել և լակ քսել։ Այսօր բարենպաստ է բնական նյութերով ներկելու համար։ Որքան օրիգինալ այսօրվա սանրվածքն անեք, այնքան ավելի հավանական է հաջողության հասնել բիզնեսում և անձնական կյանքում։ Կարող են հաջողության հասնել դիզայներները, նկարիչները և ոճաբանները։ Լավոր չէ որևէ ձեռնարկումների համար, բացառությամբ բժշկական ոլորտը։ 12-րդ լուսնային օրը սկսված բուժման կուրսը սովորաբար հաջող է լինում։ Նշանակալի իրադարձությունների համար այդքան էլ բարենպաստ չէ։ Բարենպաստ է բարեգործական կազմակերպությունների գրանցման, բարեգործական համերգների և վճարների համար։ 12-րդ լուսնային օրը դուք կարող եք հանդիպել ձեր իդեալական սիրուն, որի հետ հանդիպելով դուք կգտնեք նաև ձեր կյանքի իմաստը, ինչպես ասում են, ապրիր սիրելու համար և սիրիր ապրելու համար։ Հրաշալի ապագա է սպասվում լուսնային 12-րդ օրը գրանցված ամուսնական զույգերին, իհարկե եթե սիրո հիման վրա է։ Եթե անգամ ամուսիններից մեկը մահանա, մյուսը երբեք կրկին անգամ չի ամուսնանա,
Իրենց մասին է այս խոսքը։ Նրանք ապրեցին երջանիկ եւ մահացան նույն օրը։ Եթե որևէ մեկին վիրավորել եք, ապա այս օրը հարմար օր է ներողություն խնդրելու համար։ Ձեզ անպայման կներեն։ Նաև դուք ինքներդ անկեղծորեն եւ ձեր սրտի խորքից պետք է ներեք ուրիշներին։ Եթե դա ձեզ հաջողվի, ապա դուք էլ կզգաք, թե որքան թեթևացաք, որ դա իրոք խանգարում էր ձեզ ապրել։ Ովքեր հավատում են էզոտերիզմին, ապա այսօրվա կոտրված սպասքը եւ թափված հայղուկը տառապանք եւ միայնության նշաններ են եւ ցույց է տալիս, որ այն ճանապարհը, որով գնում եք, դա սխալ է։ 12-րդ լուսնային օրը ավելի շատ տեսնում ենք մարգարեական երազներ։ Պարզապես պետք է կարողանանք հասկանալ դրանք։ Նրանք գրեթե բոլորը կատարվում են, ընդ որում 7-րդ օրը։ Այգեգործության համար այսօր կարող եք բույսեր ցանել եւ տնկել, իսկ փող պատվաստում չի կարելի։ Լուսնային 12-րդ օրվա գույնեն են կանաչը, կապույտը եւ դեղին, իսկ քարերը՝ ամետիստը, լապիս, լազուրին եւ մարջանը։ Երկուշաբթի օրը դա հենց լուսնի օրն է։ Երկուշաբթի օրը լուսնի ազդեցության տակ ստիպում է մեզ բացահայտ արտահայտել մեր զգացմունքներն ու հույզերը։ Շատ դեպքերում սա բարենպաստ ազդեցություն է ունենում առօրյա կյանքի վրա։ Միայն պետք է զգացմունքները վերահսկեք եւ իհարկե միայն պետք է դրական լինեն։ Եվ այսօրվա բացասական կողմը, երկուշաբթի օրը լուսնի ազդեցության պատճառով մարդկանց մոտ առաջանում է էմոցիոնալ անկայունություն, հանգեցնելով տրամադրության անցանկալի փոփոխությունների։ Ամենավատն այն է, որ տրամադրության այս փոփոխությունները չափազանց դժվար է վերահսկել, բայց դուք կարող եք կառավարել դրանք։ Եվ լուսինը կարող է առաջացնել ձեզ մոտ խանդի կամ անհիմն վրդովմունքի զգացում, որն իր հերթին կարող է հանգեցնել կոնֆլիկտի եւ ստրեսի։ Աշխատեք ազնիվ լինել սիրելիի հանդեպ եւ թույլ մի տվեք նման պորտկումներ։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։